Hi, I'm from Estonian News Corporation, Delfi Media. My name is Ivar Soop. Estonia has organized the first Էստոնիան կազմակերպել է առաջին կիբերանվտանգության թրեյնինգը Երևանում։ What else Ուրիշ ինչ did Estonia offer to Armenia կարող է Էստոնիան what առաջարկել other Հայաստանին։ countries are not able to? Այն, ինչ ուրիշ երկիրները չեն կարող առաջարկել։ So I'm supposed to answer the question. Do you have the translation? I'm going to do it in Armenian. I'm obliged to do so by Ես պետք է law. հայերենով խոսեմ ըստ մեր օրենքի, ուստի խնդրեմ թարգմանչական սարք եթե ունեք։ Շնորհակալ եմ հարցի Thank you for the համար։ question. Իրականում պետք է երկու հարթություն, կարծում եմ, առանձնացնենք, որ երկիրը կարող է կամ չի կարող, այստեղ որևէ մեկը չի կարող վիճարկել Էստոնիայի առաջնորդությունը եւ փորձը ոչ միայն Եվրոպայի, աշխարհի մակարդակով։ Հետևաբար Էստոնիան լավագույն թերևս ընտրությունն է այս հարցում։ Եւ հարցի երկրորդ հարթությունը, այո, էլի կարող են լինել երկրներ, որոնք եթե ոչ Էստոնիայի չափ կամ համանման փորձառություն եւ կարողություններ ունեն կուտակած, եւ այստեղ արդեն երկրորդ հարթությունն է այդ երկրներից, որոնք են այդքան պատրաստակամ կիսվել իրենց փորձառությամբ, եւ այստեղ էլի Էստոնիան ակնհայտ ընտրություն է մեզ համար։ Մենք քիչ առաջ ահագին խոսեցինք երկու երկրների միջև ձևավորված հարաբերություններից, խոսեցինք երկուստեք հայտնվող պատրաստակամությունից էլ ավելի խորացնել, եւ այն ինչ որ դուք նշեցիք, ճիշտ դրա վառ եւ ամենաթարմ օրինակն է, ոլորտը, որը դուք նշեցիք, ամենապահանջվածն է այսօր Հայաստանում, մենք իսկապես դրա կարիքը ունենք եւ մենք միայն երջանիկ ենք տեսնել, որ այն երկիրը, որը որ ունի այդ կարողությունները, պատրաստ է մեզ հետ կիսվել, հետեւաբար միայն շնորհակալություն կարող ենք ասել։